50%-ը նրան նվիրելու ժամանակ։ Մի հատ դա կասեք։ Անխաշան դատարան, առաջնորդ անձի հարցը բազմաթիվ անգամ մեղադրողը հարգարժան տվել է, 1000 անգամ պատասխան ստացել։ Երբ ա եղել խոսակցությունը բաժնի մասը փոխանցելու, վաճառքի ժամանակ ընդհանրապես թեմա չէ։ Այո։ Ես միշտ լսել եմ խոսքեր, որ ինքը կարծել է, որ այդպիսի սպառնալիք կարող է լինել։ Հարցը ձևակերպում է շատ սխալ է, որովհետև այդպիսի բան չի ասել, որ սպառնացել եմ։ Ասել սպառնալիք զգացել, բայց չի ասել սպառնացել եմ։ Պատմիլի դատարանից հստակեցնում ենք։ Թե հարգարժան մեղադրող ներկայացուցիչ, լինելով իրավաբաններ եւ հստակ պատկերացնելով այդ հոդվածների տարրերը, օբյեկտիվ կողմ, սուբյեկտիվ կողմ եւ այլն, անընդհատ ուղղորդող հարցեր են եղել, թե դատախազը, թե ուղղորդող հարցեր, որ ակնհայտորեն երևում է, տանեն հասցնեն շոկման, տանեն հասցնեն դիտավորություն ակնհայտության։ Այն դեպքում, երբ որ վկային հարցեր են տրվում ոչ թե այն մասին, որ ինչ-որ փաստեր, ինչ-որ հանգամանքներ բացահայտեն, այլ իրենց մտածած ուրեմն երևույթը իրավաբանորեն, թե վերաբերվող սուբյեկտիվ կողմին, թե օբյեկտիվ կողմին, որպեսզի կարողանան տանեն համապատասխանեցնել։ Սա հարցաքննություն չէ։ Սա ոնց որ թեկնածուական կամ դոկտորական դիսերտացիայի պաշտպանություն։ Ես պարզաբանում եմ, էլի, պատվարժան դատարան, այդ մոտեցումը, հազար ներողություն։ Երբ որ վկան երբեք ցուցմունք չի տվել, որ սպառնալիք։ Իհարկե, բացահայտեմ, ես էլ դեռ ցուցմունքներ կտամ։ Հարց է տալիս, երբ որ սպառնացել, երբ որ երբեք չի հնչել մի բառ, որ ոցական սպառնացել է այդ հարցը։ Կարող առաջարկել, խոսել առաջարկել, կամ ասել, որ սենց ես էլ արել եմ, վախեցել եմ, բայց կոնկրետ հարց է տալիս, որ սպառնաց ձեզ, դուք ոնց ձեզ վերում։ Ես պարզաբանում եմ, պատվարժան դատարան, այդ քանի որ պարոն Ղարիբյանը նշեց, որ հարկադրված է 50% բաժնեմասը նվիրել, նա մի քանի անգամ շարունակ պնդեց, որ դա հարկադրված է նվիրել, և նշեց, որ, չգիտեմ, կարծել եմ, որ ձևական է նվիրել։ Հետո նաև նշեց, որ հարկադրված է վաճառքի ժամանակ այդ գումարի 50%-ը փոխանցել Աղվան Հովսեփյանին, որ տերել ասես հարկադրված է պիտի արել։ Այդ հարկադրված ձևակերպումների ներքո ես ընդամենը ուզեցի հստակեցնել, թե ի վերջո առաջի ժամանակ է հարկադրված նվիրել, թե վաճառքի ժամանակ, երբ որ արդեն գումար պետք է ստանալ, այդ ժամանակ է ուրեմն հարկադրված այդպես գործել։ Սպառնալիք եղել է առաջինի ժամանակ, թե երկրորդի ժամանակ։ Որտեղ ես Պատասխանում եք։ Կամ եղել է, կամ եղել է, կամ թե չէ, ի վերջո մարդը որ նշում է, ես հարկադրված, ստիպված, այս ձևակերպումներն է օգտագործում, հստակեցնում կարելի է։ Ուրեմն մենք որպես մտերիմներ ենք ինչպես եղել այն ժամանակ, ասենք, շփումը այդպես ա եղել, ուղիղ սպառնալիք չի հնչել, որ ուղիղ սպառնում են, եթե չանես սենց, բայց անենց մթնոլորտ ա ստեղծել, անենց դիրք ա բռնել, անենց կեցվածք, որ ես սպառնալիք եմ ընկալել, ես ստացել եմ որպես սպառնալիքի մեսեջ։ Էս ա եղել, որ ասենք ամեն մի բանը չանելուց, հանկարծ չանեն, այսինքն ես հայտնել եմ ճակատը, մենք ամեն բան պետք է անենք, եթե չանեի, ուրեմն ես պետք է անպայման պրոբլեմ ունենամ։ Դա է եղել, թե չէ դες կոնկրետ սպառնալիք, ոնց որ մենք հնչեցնում ենք, որ իբր սպառնացել ա, չէ, բայց ես դիտարկել եմ որպես սպառնալիք եմ ընկալել, հասկացել եմ, սպառնալիքի ձևով։ Էս ա եղել։ Հարգելիները հասան իրենց նպատակին։ Կան այլ հարցեր։ Բան չէ։ Խնդրեմ,